Խորհրդային պատմագրությունը առաջ քաշեց ստեղծելու այս նոր ժողովրդի համար պատմական կերպար, պատմական իմիջ։ Պետք էր հազարամյա հայի եւ հազարամյա վրացու կողքին անել այնպես, որ ադրբեջանցին եւս ունենա պատմական հերոսներ։ Չի կարող պատմություն չունեցող ազգը համարվել սրանց հավասար, հայերին եւ վրացիներին հավասար, նրանց հավասար եւ չունենալ պատմական հերոսներ։ Պետք է սրանց ադրբեջանցիներին եւս պատմություն կերտել։ Ինչպես ասում են, Պետք է սա անել նրանց այնպես, որ պրոյեկտն է, Մովսես չէ՞։ Կաղանկատվացին հանկարծ ու մի օր դառնա Աղվան, պետք է անել այնպես, որ Դավթակ Քերթողը դառնա Աղվան, անել այնպես, որ Մխիթար Գոշը դառնա Աղվան։ Ինչու՞։ Որ դրանց սկսենք դիտարկել որպես ադրբեջանցիների նախնիներ եւ առաջ քաշվի ադրբեջանցիների աղվանական ծագման տեսակետը։ Ինչու՞։ Որ ադրբեջանցիները կապվեն տարածաշրջանի հետ, կապվեն իբրև հայրենիք դիտարկվող, պետություն դիտարկվող այդ տարածքի հետ եւ ներկայացվեն որպես տարածքի տեղի ժողովուրդ,